Մեկ տարի և 400 000 դոլար պետք եկավ Հայաստանի կառավարությանը, որ վստահ լինի։ Լիդիան ընկերության կողմից Ամուլսարի շահագործումը շրջակա միջավայրի համար վտանգավոր չէ, նախկին իշխանություններն էլ ծածկադմփոց չեն արել։ Կառավարության քմահաճույքի զոհը դարձավ անկախության շրջանի ամենամեծ ներդրումային ծրագրի հեղինակը՝ ամերիկա-բրիտանական խոշոր ներդրող Լիդիան Արմենի ընկերությունը։ Ըստ ներդրումային ծրագրի Լիդիանը Հայաստանում պետք է աշխատի 10 տարի և 4 ամիս։ Նախատեսվում էր տարեկան արտահանել 260-ից 270 միլիոն դոլարի ոսկի։ Հայաստանը զրկվեց մեկ տարվա 270 միլիոնից և միջազգային ասպարեզում ձեռք բերեց բացասական տնտեսական քաղաքականություն վարողի համբավ, կարծում է տնտեսագետ Սուրեն Պարսյանը։ Մենք ունենայինք արտահանման աճ, աշխատատեղեր մոտ 700, ինչպես նաև հարկեր պետական բյուջե։ Տուժեց Հայաստանի ներդրումային միջավայրի վարկը։ Ըստ Cambridge Analytics-ի հրապարակած ռեյտինգի, Հայաստանը դասվում է բարձր քաղաքական ռիսկ ունեցող երկրների շարքում։ Պատճառը, ըստ տնտեսագետի Լիդիան Արմենիայի նկատմամբ, խտրական վերաբերմունքներ։ Հիմնական պատճառը Լիդիան Արմենիա ընկերության ներդրումային նախագծի դադարն էր, չնայած որ կառավարությունը թույլատրի նրանց հետագա գործունեությունը, Լիդիան Արմենիա ընկերության բաժնետերը կպահանջեն փոխհատուցում այս ըստ էության չհիմնավորված դաթարի համար։ Հանքավայրի շահագործման դաթարեցումը ունի ոչ միայն տնտեսական, այլև սոցիալական հետևանքներ։ Առանց աշխատանքի է մնացել 700-ից 800 մարդ։ Երբ որ մի սար չի աշխատում, 700-800 մարդ զրկված աշխատավարձից, դա միակ աղետը չի, աղետն է, որ ինքը բերում է մյուս ոլորտներում աղետներ։ 2018-ի համեմատ Հայաստանում 2019-ին կիսով չափ կրճատվել է բեռնափոխադրումների թիվը և երկաթուղու և ավտոմեքենայի դեպքում։ Դրանց ամեն ինչի հետևում կենդանի մարդիկ են իրենց հոգսերով, և դրանց ամեն ինչի հետևը պետական բյուջենը չստացած փողերով։ Եթե կառավարությունը իր մեջ ուժ գտնի ներողություն խնդրելու, եթե իր մեջ ուժ գտնի երաշխիքներ տալու, մի բան, որին ես անկեղծ ասած չեմ հասկացում, գուցե կարողանա իրավիճակը շտկել ներդրումային դաշտը։ Ինչու Լիդիանի ճակատագիրը այսպես դասավորվեց Հայաստանում, տնտեսագետ Արագալոյանը կատարվածը անվանում է միտինգային տրամադրության արդյունք։ Փոխանակ նստել, թուղթ ու մատիտով հաշվելով, ուսումնասիրելով խնդիր լուծել, փողոցին հարցնել. Մենք շահագործենք այս հանգը, թե չշահագործենք։ Լիլիթ Խալաթյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։